ծսողված է պարոն Արսեն Թորոսյանին։ Պարոն Թորոսյան, վստահ եմ տեղյակ եք, այսօր ազգային ժողովում քննարկվում է մաշկաբանության և սեռավարականական բժշկագիտական կենտրոնի մասնավորացման հետ կապված օրենքի նախագիծը, և ըստ էության կա երկու հակադիր կարծիք, կառավարության կողմից ներկայացվել է կարծիք առ այն, որ չկա անհրաժեշտություն մասնավորեցվող ընկերությունների ցանկից այս կենտրոնը հանելու, մինչդեռ նախագիծը ընդունված է ցանկից այդ կենտրոնը հանելուն։ Ես կուզենայի ձեր կարծիքը հասկանալ, ինչով է պայմանավորված կառավարության կարծիքը և պատճառաբանությունները։ Արդյունք պատասխանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կներեք, որ ես ինքս չկարողացա այսօր ներկա լինել այդ քննարկմանը և պատվիրակել էի տեղակալիս դա անել, բայց քան որ առիթ ձեռնես, կուզեմ դրա մասին խոսել։ Կառավարության ներկայացած կարծիքի մեջ ըստ էության ներկայացվածը, թե մենք ինչու ենք դեմ կոնկրետ այդ կենտրոնի մասնավորեցման ցանկից հանելուն և կողմ ապագայում մասնավորեցնելուն, ավելին ասեմ, հենց հիմա գնում է մասնավորեցման գործընթաց, պատրաստում է մրցույթային փաթեթ, որը կառավարությունում քննարկվում է և արդեն չգիտեմ կընդունվի, թե չի ընդունվի, հաշվի առնելով այստեղ տեղի ունեցող գործընթացը, և նաև դրանով այդ պայմանավորված, որ մենք կոչ ենք անում նմանատիպ նախագիծեր, նախաձեռնելուց առաջ առնվազն ինֆորմացիայի տիրապետելու մակարդակում մեր հետ համագործակցել, չնայած դրանի պատասխան ստանում ենք հորդորներ, որ չսովորեցնենք, թե ինչպես է պետք աշխատել ազգային ժողովին, ի հակադրությունը, որ մենք պարզապես ուզում ենք կառուցողական հունտ անել այդ ամեն ինչը, որտեվ երբ որ ինֆորմացիան հասանելի է լինում, միգուցե նախագծերը չծնվեն։ Հաջորդը, ուզում եմ, որ բոլորը հասկանան, որ այդ մասնավորեցման ցանկից հանելը ենթադրելու է վերադարձ առողջապահության նախարարության ուղիղ ենթակայություն։ Այսինքն ես պետք է լինեմ այդ հիվանդանոցի տնօրեն, նշանակողը, հաստիկացուցակը հաստատողը, բյուջեն հաստատողը տարեկան։ Եվ էլի առնվազն տարօրինակը, որ գոնե իմ կարծիքը հաշվի չի առնում այդ հարցերում, ոչ թե իմ անձի, այլ առողջապահության նախարարի։ Երորդը, ինչ վերաբերում է կենտրոնի ռազմավարական նշանակությանը, որի մասին շատ է խոսվում, միգուցե 60-ական թվականների բժշկության պայմաններում այդ կենտրոնը իրոք ռազմավարական ա եղել մաշկաբանական հիվանդությունների առումով, սակայն այսօր մաշկաբանական հիվանդությունները հիմնականում բուժում են ամբուլատոր եղանակով, պոլիկլինիկաներում կամ ամբուլատոր այլ կենտրոններում, և շատ հազվադեպ, ծանր դեպքերում, որոնք որ կարիք ունեն արդեն վերակենդանացման բուժման, կարող են բուժվել ստացիոնար պայմաններում, և նման վերակենդանացման բուժում կարիք ունեցող հիվանդությունը պետք է բուժվեն բազմապրոֆիլ հիվանդանոցների մեծ ռեանիմացիաներում։ Այսինքն ասել, որ առանց այս կենտրոնի մեր մոտ կլինի մաշկաբանական հիվանդությունների աճ, թերի բուժում, բարձի թողի վիճակներ, միանշանակ սխալ է։ Ինչ վերաբերում է ընդհանրապես մասնավորեցնել, թե չմասնավորեցնել դեբատին, մենք սրան միշտ կարող ենք անդրադառնալ, ես կարծում եմ, որ եթե նույնիսկ հղում կատարենք գործող բժշկական կենտրոններին Երևանի, ձեզնից շատերը հաճախ կարող են նախընտրել մասնավոր կենտրոնները և ոչ թե պետականները, դա չի նշանակում, որ պետականները պետք է չլինեն, բայց պետականները լինելու հիմքում պետք է լինեն ռազմավարական, իրող ռազմավարական նշանակություն, որ վաղը այո սննկանալու վտանգը չվտանգի որևէ կարևոր ֆունկցիայի կատարում։ Եթե այս կենտրոնը օրինակ հնչեց մեր կոլեգաների կողմից, որ կարող է մասնավորեցնել դեպքում սննկանան, հնարավոր է ցանկացած կենտրոն սննկանա, նույնիսկ գործող կենտրոնները, բայց դա արդյոք կբերի վնաս մեր պետությանը, թե չէ, եթե արձագանք եք, կշարունակեմ։ Կարող եք արձագանք։ Իրականում ժամանակը չի գումարվում արձագանքի, պարոն Թորոսյան։ Իրականում ինֆորմացված լինելուն բնավ ազգային ժողովը դեմ չի, և հենց ինֆորմացված լինելուն ուղված հարցը, սա ավելի շատ է նկատառումը, որին դուք անդրադարձ կատարեցիք, ես անհրաժեշտություն չէի տեսնում դրա մասին խոսել, ավելի շուտ գալիս էր սկզբնական ձեր հարգարժան տեղակալի որոշակի իր կողմից հնչեցած նախադասություններից, թե չէ ինֆորմացված լինելուն բնականաբար մենք դեմ չենք, շարունակեք, խնդրում եմ։ Ներողություն եմ խնդրում, թե ինչ-որ բան այնպես չի ասվել մեր գործընկերներից, ու մի քիչ շարունակեմ, հիմա տեսեք, դուք անում եք մասնավորեցման ցանկից գործընթաց, բայց կարող է մինչև այդ գործընթացը երկրորդ ընթերցման քվեարկմանը հասնի, այդ կենտրոնը արդեն վաճառված է, ինչ է տեղի ունենալու, այսինքն իմ ասածը այն է, որ եկեք համագործակցենք ընդհանրապես,
իսկ համագործակցելու առիթը շատ են ունեցել, թե նախկինում նույն որենքի մեջ եղած փոփոխության քննարկումների ժամանակ, երբ որ խոսում էր երկու այլ կենտրոնների մասին, որոնց մասին այսօր նորից խոսեցին, դա Այրվասխաբանության կենտրոնն է, Ռուսխաբանության կենտրոնն է, որոնք որ այո ունեն ռազմավարական նշանակություն եւ նրանց տնկացման դեպքում այո պետությունը կունենա ֆունկցիայի լուրջ պրոբլեմ այդ գծով։ Եվ նորից այսքան մեր կարծիքը մնում է անփոփոխ, մենք կոնկրետ այս կենտրոնի մասնավորության ցանկից հանելուն դեմ ենք, բայց եթե ազգային ժողովը հարկը համարի, որ դա այդ կենտրոնը պետքա կառավարեմ ես դա կանեմ շատ բարձր մակարդակով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իգիտություն, պարոն Թորոսյան, այդ որ ասում եք հորդորել են ձեր տեղակալին, այդ հորդորողը ես եմ եղել եւ դա եղել է ի պատասխան ազգային ժողովի նկատմամբ, ազգային ժողովին դիմելիս ոչ անհրաժեշտ կոռեկտության սահմանները պահելու համար։ Խնդրում եմ, թե իրապես տեղեկացեք մանրամասներին։